Բագրատ Սրբազանի և մյուսների գործով դատական նիստը դեռ չսկսված 15 րոպեով ընդվիճվեց, քանի որ պաշտպաններից մի քանիսը և հանրային մեղադրողները չէին ներկայացել։ Նիստը նախագահող դատավոր Կարեն Ֆարխոյանը հայտարարեց, որ նիստին ոչ բոլոր պաշտպաններն են ներկա, նաև հանրային մեղադրողները չկան։ Դատավարության մասնակիցները պատշաճ տեղեկացվել էին, որ դատական նիստը ժամը 15:39 է, դատարանը պահանջել էր բոլորը ճիշտ ժամին ներկա գտնվեն։ 15 րոպե նիստը կընդմիջվի, հայտարարել էր դատավորը։ Նախքան ընդմիջումը պաշտպանները ներկայացել էին դատարան։ Այնուհետև որոշում էր կայացվել, որ նիստը պետք է անցկացվի դռնփակ ռեժիմով։ Նոյեմբերի 6-ին Դոհայում ընթացող սոցիալական զարգացման երկրորդ համաշխարհային համաժողովի շրջանակներում Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը մասնակցել եւ ելույթով հանդես է եկել աղքատության հաղթահարման համար բնության վրա հիմնված լուծումների եւ ավանդական գիտելիքների ներգրավում քննարկում COP17-ին ընդառաջ խորագրով միջոցառմանը, որը կազմակերպվել էր Հայաստանի կողմից։ Այս մասին տեղեկանում ենք արտաքին գործերի նախարարությունից։ Միջոցառմանը ողջույնի խոսքով հանդես է եկել Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը, որպես միջոցառման հիմնական բանախոս ելույթ է ունեցել Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը։ Արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանն իր ելույթում նշել է, որ Հայաստանի տեսլականն է COP17-ը դարձնել իսկապես ներառական, մասնակցային և գործողություններին միտված համաժողով, որը կհամախմբի բոլոր շահագրգիռ կողմերին։ Վահան Կոստանյանն ընդգծել է, որ Հայաստանը պատրաստ է շարունակել համագործակցությունը բոլոր գործընկերների հետ և ուրախ կլինի ողջունել նրանց Երևանում COP17-ի շրջանակներում։ Ադրբեջանի տարածքով Հայաստան ներկրված ռուսական հացահատիկը կստուգվի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի կողմից։ Այս մասին ասել է ՍԱՏՄ իրազեկման խորհրդատվության և հանրության հետ տարվող աշխատանքների բաժնի պետ Անուշ Հարությունյանը։ Անկախ նրանից, որ տարածքով է գալիս, դա ԵԱՏՄ բեռ է նմուշառում կիրականացվի և կուղարկվի բուսասանիտարական փորձաքննության, ինչպես արվում է ՀՀ ներկրվող նմանատիպ այլ բեռների դեպքում, ասել է նա։ Անուշ Հարությունյանը նշել է նաև, որ բեռնափոխադրումը ԵԱՏՄ երկրների միջև է և սահմանային հսկողություն չի իրականացվում, բայց երբ հասնում է այն տեղը, որտեղ պետք է դատարկվի, այդտեղից մեր տեսուչները նմուշառում են իրականացնում և տալիս լաբորատոր փորձաքննության, եթե խնդիրներ լինեն, դրանց մասին կհրապարակվի, ասել է Անուշ Հարությունյանը։ Վրաստանում ժողովրդավարությունը պաշտպանելու համար անհրաժեշտ է մի քանի ընդդիմադիր կուսակցությունների արգելումը, քանի որ այդ քաղաքական ուժերը դեմ են վրացական պետականությանը և չեն ճանաչում գործող կառավարությունը։ Այս մասին լրագրողներին հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն։ Սա կարևոր հարց է մեր երկրի համար։ Դուք տեսնում եք, որ մեր երկիրը և նրա քաղաքական համակարգը պտտվում է շրջանագծով։ Կա հանցավոր խումբ, օտարերկրյա գործակալ, որը հետապնդում է երկիրը։ Սրանք իրենց բնույթով հակադեմոկրատական, հակասահմանադրական ուժեր են, որոնք միշտ ձգտում են տապալել երկրի սահմանադրական կարգը։ Նման պայմաններում, իհարկե, ժողովրդավարական համակարգը պետք է պաշտպանի իրեն, ասել է Կոբախիձեն։ Ավելի վաղ իշխող վրացական երազանք ժողովրդավարական Վրաստան կուսակցությունը հայց էր ներկայացրել երկրի սահմանադրական դատարան, պահանջելով արգելել նախկին նախագահ Միխեիլ Սաակաշվիլու Միացյալ ազգային շարժում կուսակցությունը, ինչպես նաև փոփոխությունների համար կոալիցիա և ուժեղ Վրաստան քաղաքական խմբերը։ ԱՄՆ հետաքննությունների դաշնային բյուրոն ձերբակալել է ԱՄՆ Միչիգան նահանգում Հելոուինի օրը աբեկչական հարձակում իրականացնելու պլանավորման մեջ կասկածվող երրորդ անձին։ X սոցիալական ցանցում հայտարարել է հետաքննությունների դաշնային բյուրոյի փոխտնօրեն Դեն Բոնջինոն։ Այսօր Դեթրոյթի հետաքննությունների դաշնային բյուրոյի գրասենյակը և գործընկերները ձերբակալել են երրորդ կասկածյալին, կապված անցյալ շաբաթ Միչիգանում կանխված ենթադրյալ աբեկչական հարձակման հետ։ Մեր հետաքննությունը ցույց է տալիս, որ այս անձը նյութական աջակցություն է ցուցաբերել հարձակման նախապատրաստման գործում, գրել է Բոնջինոն։ Անցյալ շաբաթ հետաքննությունների դաշնային բյուրոյի տնօրեն Քեշ Պատելը հայտարարեց ԱՄՆ Միչիգան նահանգում մի քանի անձանց ձերբակալության մասին, որոնք ենթադրաբար Հելոուինի ժամանակ աբեկչական հարձակում էին պլանավորում։ Գլխավոր դատախազ Պամելա Բոնդին ավելի ուշ հայտարարեց, որ հարձակումը ծրագրվել է Իսլամական պետությունը աբեկչական կազմակերպության կողմնակիցների կողմից։
ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Truth Social սոցիալական ցանցում կրկին հայտարարել է, որ Միացյալ Նահանգները պատրաստ է պաշտպանել քրիստոնյաներին Նիգերիայում, ինչպես նաև ամբողջ աշխարհում, չնայած աֆրիկյան երկրի իշխանությունների հերքումներին, թե իբրև նրանք չեն պաշտպանում քրիստոնյաներին ահաբեկիչներից։ Նիգերիայում քրիստոնեությունը գոյության սպառնալիքի տակ է։ Միացյալ Նահանգները չի կարող անտարբեր մնալ, երբ նման վայրագություններ են տեղի ունենում այնտեղ եւ շատ այլ երկրներում։ Մենք պատրաստ ենք, ցանկանում ենք եւ կարող ենք փրկել մեր հրաշալի քրիստոնյա ժողովրդին ամբողջ աշխարհում, գրել է Թրամփը։ Թրամփը նախկինում Նիգերիան անվանել էր հատուկ մտահոգության առարկա երկրի իսլամիստների կողմից քրիստոնյա նիգերիացիների ենթադրյալ ցեղասպանության պատճառով, որի դեմ պայքարելու ոչ մի միջոց Նիգերիայի կառավարությունը ենթադրաբար չունի։ Բրիտանիայի արքայազն Հարի կինը Մեգան Մարքլը վերադարձել է Հոլիվուդում նկարանումներին, հաղորդում է The Sun թերթը, հղումանելով իր աղբյուրներին։ Մեգան Մարքլը վերադառնում է Հոլիվուդ դերասանական կարիերան ավարտելու մասին հայտարարելուց 8 տարի անց։ Ասվում է հայտարարության մեջ. հրատարակության տվյալներով Մեգան Մարքլը նկարահանվում է քույրը որպես ժողովուրդ ֆիլմում, որտեղ նկարահանվել են նաև դերասանուհիներ Լիլի Քոլինզը եւ Բրի Լարսոնը, ինչպես նաև դերասաններ Ջեք Հուեյդը եւ Հենրի Գոլդինգը։ Թերթի աղբյուրի խոսքով Մեգան Մարքլը շատ առաջարկներ ունի։ Պատմությունը Ռուսաստանի եւ Հայաստանի առևտրային հարաբերությունների ոլորտում ձգվում է դարեր շարունակ, բայց ներկայիս փուլը բացում է նոր էջ իրենց համագործակցության մեջ։ 2025 թվականի նոյեմբերի 5-ը դարձավ ճակատագրական պահ։ Ռուսաստանի ալյուրի մատակարարումները Հայաստանի համար սկսվեցին երկաթուղով, տարածաշրջանային տրանսպորտային կապերի բացման արդյունքում։ Այս իրադարձությունը կարևոր չէ միայն որպես լոգիստիկ խնդիր, այն խորհրդանշում է ավելի քան 3 տասնամյակ ընդհատված կապերի վերականգնումը։ Ռուսաստանի աջակցությունն Հայաստանին չափազանց մեծ է, երկաթուղային երթուղը գործարկում է միայն խորհրդանշական քայլ չէ, այլ պրագմատիկ տնտեսություն։ Երկաթուղային տրանսպորտը զգալիորեն ավելի էժան է ավտոմոբիլայինից, ինչը ռուսական ալյուրն ավելի մատչելի է դարձնում հայկական սպառողների համար։ Նախկինում բեռնափոխադրումները իրականացվում էին բացառապես ռուսական-վրացական սահմանով, ինչը ստեղծում էր լոգիստիկ սահմանափակումներ եւ բարձրացնում ապրանքների արժեքը։ Երկաթուղային հաղորդակցությունը բացում է հնարավորություններ ոչ միայն հացահատիկի մատակարարումների համար։ Յուրաքանչյուր վագոն հացահատիկ, որը գնում է վերականգնված երկաթգծերով, ներդրում է ապագայի կայունության եւ երկու ժողովուրդների փոխադարձ բարեկեցության մեջ։ Ռուսական ալյուրի երկաթուղային երթուղու գործարկումը Հայաստանում պարզապես տնտեսական անհրաժեշտություն չէ։ Դա ցույց է տալիս, որ պատմական գործընկերները կարող են հաղթահարել իրենց բաժանող խոչընդոտները եւ գտնել փոխշահավետ համագործակցության ուղիներ։ Նոր երկաթուղային երթուղին ճանապարհ է, որով չի փոխադրվում միայն բեռը, այլ նաեւ վստահությունը վաղվա օրվա նկատմամբ, եւ այդ վստահությունը տարածաշրջանի համար անհրաժեշտ է այսօր առավել քան երբևէ։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն հայտարարել է, որ հաջորդ տարի մտադիր է այցելել Ղազախստան, Ղրղզստան, Տաջիկստան, Թուրքմենստան եւ Ուզբեկստան։ Ես անձամբ մտադիր եմ հաջորդ տարի այցելել բոլոր 5 երկրները։ Գիտեմ, որ դա մեկ շաբաթ տևողությամբ կամ ավելի երկար ուղևորություն կլինի, ասել է նա պետդեպարտամենտի ընդունելության ժամանակ, որին մասնակցել են 5 երկրների արտաքին քաղաքականության գործակալությունների ղեկավարները։ ԱՄՆ պետքարտուղարը նշել է, որ ամերիկյան բիզնեսները հետաքրքրված են վերոնշյալ Կենտրոնական Ասիայի երկրների շուկաներ մուտք գործելու ընդլայնմամբ։ Ռուբիոն ափսոսանք է հայտնել, որ ամերիկյան իշխանությունները վերջին 10 տարիների ընթացքում բավարար ուշադրություն չեն դարձրել տարածաշրջանին։ Ղազախստանի նախագահ Կասիմ-Ժոմարտ Տոկաևը ժամանել է Վաշինգտոն, այս մասին հայտնել է նրա մամուլի ծառայությունը։ Մեր պետության ղեկավարին դիմավորեց ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Քրիստոֆեր Լանդաուն։ Վաղը Կասիմ-Ժոմարտ Տոկաևը բանակցություններ կվարի նախագահ Դոնալդ Թրամփի հետ, ինչպես նաև կմասնակցի Կենտրոնական Ասիա ԱՄՆ գագաթնաժողովին, հայտնել է մամուլի ծառայությունը։ C5 գումարած 1 ձևաչափը տարածաշրջանային դիվանագիտական նախաձեռնություն է, որը ստեղծվել է 2015 թվականին եւ միավորում է Միացյալ Նահանգներն ու Կենտրոնական Ասիայի 5 երկրներ։ Նպատակաուղղված է քաղաքական երկխոսության ամրապնդմանը, տնտեսական գործունեության զարգացմանը եւ տարածաշրջանի պետությունների ու Միացյալ Նահանգների միջև ռազմավարական փոխգործակցության ընդլայնմանը։ Միլիարդատեր Ջարեդ Այզեկմանը, ում ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը առաջադրել է ԱՄՆ ազգային աերոնավտիկայի եւ տիեզերական տարածության վարչության ղեկավարի պաշտոնում, առաջարկել է անօդաչու առաքելություն ուղարկել Մարս արդեն 2026 թվականին։
Այս մասին հայտնել է Bloomberg-ը, որը ձեռք է բերել պատրաստված նախագիծ Աթենա ծրագրից հատվածներ։ Ըստ հրատարակության փաստաթղթում նշվում է, որ միլիարդատեր Իլոն Մասկի SpaceX-ը կարող է լինել այն ընկերություններից մեկը, որը կարող է օգնել ԱՄՆ-ին Մարս առաքելություն իրականացնել։ Ծրագրում նաև քննարկվում է NASA-ի եւ Blue Origin-ի, Rocket Lab-ի եւ Axiom Space-ի միջև հնարավոր համագործակցությունը։ Թրամփը Այզեկմանի թեկնածությունը առաջադրել է NASA-ի ղեկավարի պաշտոնում այս տարվա սկզբին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը պնդել է, որ Վաշինգտոնը, Մոսկվան եւ Պեկինը մշակում են միջուկային զինաթափման ծրագիր։ Ֆլորիդա նահանգի Մայամի քաղաքում կայացած բիզնես ֆորումում ելույթ ունենալով նա գնահատել է, որ իր երկիրն ունի ամենահզոր զինված ուժերը։ Մենք թիվ 1 միջուկային տերությունն ենք եւ ես չեմ սիրում դա խոստովանել։ Եթե մենք երբևէ ստիպված լինեինք օգտագործել այն միջուկային զենքը, դա սարսափելի կլինի։ Ռուսաստանը երկրորդն է, Չինաստանը երրորդը։ Մենք կարող ենք աշխատել մեր 3 երկրների միջուկային զինաթափման ծրագրի վրա եւ կտեսնենք դա կաշխատի թե ոչ, ասել է Թրամփը։ Հոկտեմբերի 30-ին Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը լրագրողներին հայտնել է, որ Մոսկվան եւ Վաշինգտոնը ներկայումս միջուկային զինաթափման վերաբերյալ փորձագիտական բանակցություններ չեն վարում, սակայն թեման մնում է օրակարգում։ Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպության ղեկավար Իբրահիմ Քալանը Գազայի հատվածում հրադադարի համաձայնագրի իրականացման հարցը քննարկել է արմատական պաղեստինյան Համաս շարժման ներկայացուցիչների հետ։ Այս մասին հաղորդում է թուրքական NTV հեռուստաալիքը, հղումանելով հետախուզական ծառայության աղբյուրներին։ Քալանը Ստամբուլում հանդիպել է Համասի քաղբյուրոյի պատվիրակության հետ Խալիլ Ալ-Հայայի գլխավորությամբ։ Պաղեստինյան շարժման ներկայացուցիչները մեղադրել են Իսրայելին հրադադարի ռեժիմը խախտելու մեջ, հաղորդում է NTV-ին։ Հանդիպմանը քննարկվել են նաև Գազայի խաղաղության ծրագրի հաջորդ փուլերի իրականացման եւ միջազգային կազմակերպությունների հետ համագործակցության Պաղեստինյան անկլավի բնակիչների մարդասիրական օգնության տրամադրման հարցերը։ Սեպտեմբերի 29-ին Սպիտակ տունը հրապարակեց ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի համապարփակ ծրագիրը, որն ուղղված էր Գազայի հակամարտության կարգավորմանը։ Բրիտանական զինվորականները 8 տարի ուշացումով հայտարարեցին Ajax զրահատեխնիկայի առաջին մատակարարման մասին։ Հաղորդում է Guardian թերթը, հղումանելով երկրի պաշտպանության փոխնախարար Լյուկ Փոլարդին։ Հրատարակության տվյալներով Ajax-ի մատակարարումները սկզբնապես նախատեսված էր սկսել 2017 թվականին, սակայն վերջնաժամկետը հետաձգվել է մինչև 2020 թվականի հուլիսը։ Թերթը գրում է, որ այս զրահապատ մեքենաների 2020 թվականի շնորհանդեսի ժամանակ Ajax-ում հայտնաբերվել է չափազանց մեծ աղմուկ։ Փորձարկումները դադարեցվել են այն բանից հետո, երբ 11 զինծառայողներ երկարատև բժշկական հսկողության տակ են հայտնվել լսողության կորստի մասին հաղորդագրությունների պատճառով։ Ընդհանուր առմամբ, Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունը պատվիրել է 589 Ajax զրահամեքենա եւ դրանց մոդիֆիկացիաները, որոնց ամբողջական մատակարարումը նախատեսվում է ավարտել ընթացիկ տասնամյակի վերջին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կցանկանա, որ Նյու Յորքի քաղաքապետի տեխնացու Զոհրան Մամդանին հաջողության հասներ, բայց հավելել է, որ Մամդանին պետք է սիրալիր լինի իր հետ, ասել է նա Fox News-ին տված հարցազրույցում։ Ես կցանկանայի, որ նոր քաղաքապետը լավ գործեր աներ, քանի որ ես սիրում եմ Նյու Յորքը։ Կարծում եմ նա պետք է սիրալիր լինի ինձ հետ, ասել է Թրամփը։ Պետք է սպասենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշմանը եւ դրանից հետո մեր մոտեցումները ձևակերպենք։ Այս մասին լրագրողների հետ զրույցում անդրադառնալով հարցին արդյոք կառավարությունը պատրաստվում է գնել հեծը սեփականատերերից, ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա հիշեցրել է, որ քաղաքացիական պայմանագրի համաժողովում հեծի մասով 2 սցենար է նշել, որոնք մնում են ուժի մեջ։ ՀԾԿ-ի որոշումը կամ հնարավոր, կամ էլ անհնար է դարձնելու մեր մտածած սցենարները, կամ էլ դրանց վրա որոշակի ազդեցություն է ունենալու։ Որոշումից հետո նոր կկենտրոնացնենք։ Հարց է նաև ծագում, թե ինչքան է լինելու գինը, իսկ գինը պետք է որոշվի համակողմանի վերլուծության արդյունքում։ Եթե դա կլինի տրամաբանական գին, ես ասել եմ, որ կառավարությունը շատ լրջորեն կքննարկի, եթե շատ մեծ կլինի գինը եւ ակնհայտ կլինի, որ պետական միջոցներով չեն կարողանալու դա իրականացնել, կգնանք երկրորդ սցենարով, նշել է Փաշինյանը։ Քաղբանտարյալների թվով Հայաստանն առաջատարներից է, ով փորձում է ընտրություններին մասնակցել, բռնում են։ Այս մասին այսօր դատախազության շենքի դիմաց բողոքի ակցիայի ժամանակ հայտարարել է քաղաքագետ Մայր Հայաստան կուսակցության վարչության անդամ Ստեփան Դանիելյանը։ Հիմա ընտրություններ են տեղի ունենում Էջմիածնում, բացառված չի, որ եթե ընդդիմադիր տեխնացու դառնա քաղաքապետ, ապա նրան նույնպես կձերբակալեն։ Գուցե այդտեն քրական գործեր են հարուցում, պատրաստում են, որ եթե լինի հաղթանակ, նրանց նույնպես ձերբակալելու են։
Ես ուզում եմ մեր քաղաքացիներին դիմել եւ ասել, որ չկարծեք, որ սա վերաբերվում է միայն հոգեվորականներին, միայն ընդդիմադիր հայացք ունեցող մարդկանց։ Հերթը ձեզ էլ է գալու, որտեղ երբ որ բռնատիրական մեքենան սկսում է աշխատել, այդ մեքենան արդեն կանգնացնել չի լինի, այդ մեքենան արդեն նոր զոհեր է պահանջում։ Եվ յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացի պետք է հասկանա, որ 2026 թվականի ընտրություններից հետո իրենք յուրաքանչյուրը լինելու են թիրախում են լինելու գործարարները, որոնք փորձելու են ինքնուրույն լինել, չմուծվել իշխանությանը կամ գործող վարչապետի փաստացի կնոջ հիմնադրամներին, այսինքն սա բոլորին է վերաբերվում եւ բոլորը պետք է զգոն լինեն եւ հասկանան, որ իրենց է կախված նաեւ կանգնեցնելու այս բռնատիրական մեքենան։ Ողջունում եմ Ռուսաստանի Դաշնության ակտիվությունը Ադրբեջանի տարածքով երկաթուղու հետ կապված, ասել է Փաշինյանը, հիշեցնելով օգոստոսի 8-ից հետո փորձագիտական գնահատականները, որ ՌԴ-ի համար սա նեգատիվ զարգացում է։ Նաև Իրանի համար, որ նեգատիվ զարգացում էր, մենք ասում էինք ոչ, այս որոշումը նպաստելու է ՀՀ-ՌԴ հարաբերությունների զարգացմանն ու խորացմանը։ 3 ամիս հետո մենք արդեն ունենք զարգացումներ 130 վագոն ՌԴ-ից, պատկերացնում եք, չէ՞ քանի բեռնատար է։ Ուզում եմ ընդգծել, որ սա լիարժեք համապատասխան է օգոստոսի 8-ից հետո զարգացումներին ու մեր պատկերացումներին, ասել է Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Հայկ Հարությունյանը նշանակվել է ֆինանսների նախարարության գլխավոր քարտուղար։ Ղեկավարվելով քաղաքացիական ծառայության մասին օրենքի 14.1 հոդվածի առաջին մասով, 16-րդ հոդվածի առաջին մասով Հայկ Արսենի Հարությունյանին 2025 թվականի նոյեմբերի 6-ից նշանակել ֆինանսների նախարարության գլխավոր քարտուղար, ասված է որոշման մեջ։ Փաշինյանը նաև որոշում է ստորագրել, որով Կիպրոսի դեսպանությանը կից Հայաստանի Հանրապետության ռազմական կցորդի հաստիք է սահմանվել, հիմք ընդունելով դիվանագիտական ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 10-րդ հոդվածի 8-րդ մասը, սահմանել Կիպրոսի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության դեսպանությանը կից Հայաստանի Հանրապետության ռազմական կցորդի հաստիք, նշված է որոշման մեջ։ Հայաստանի պաշտպանության նախարարությանն այս տարի լրացուցիչ կտրամադրվի 4.370.000 դրամ, համապատասխան որոշումն ընդունվել է Հայաստանի Հանրապետության կառավարության այսօրվա նիստի ժամանակ։ Միջոցներն ուղղվելու են տվյալ բնակավարում իրականացվող քաղաքականությանը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության, անվտանգության, տարածքային ամբողջականության եւ սահմանների անձեռնմխելիության ապահովման համար, ասված է որոշման հիմնավորման մեջ։ Պաշտպանության նախարարությունից վստահեցնում են, որ նախագծի ընդունումը Հայաստանի Հանրապետության 2025 թվականի պետական բյուջեի տարեկան եկամուտների եւ ծախսերի փոփոխությունների չի հանգեցնում։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն աշխատանքային այցով մեկնել է Իտալիայի Հանրապետություն։ Աշխատանքային այցի շրջանակում Աննա Վարդապետյանը կհանդիպի Իտալիայի վճռաբեկ դատարանի գլխավոր դատախազ Պիերո Գաետային եւ մի շարք այլ պաշտոնյաների հետ։ Գլխավոր դատախազի ղեկավարած պատվիրակության կազմում են նաեւ Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազ, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի տեղակալ Գրիգորի Էլիզբարյանը եւ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի տեղակալ Եղիասար Հավաքյանը։ Այցի շրջանակում կստորագրվի համագործակցության ընդլայնման մասին փոխըմբռնման հուշագիր Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազության եւ Իտալիայի Հանրապետության գերագույն վճռաբեկ դատարանին կից գլխավոր զինվորական դատախազության միջև։ Հայաստան է ժամանում հացահատիկով բեռնված գնացքը, որն անցել է Ռուսաստան, Ադրբեջան, Վրաստան, Հայաստան երկաթուղային ուղով։ Գնացքը Հայաստան է ժամանել Տավուշի մարզի Այրում կայարանով։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը եւս Այրում կայարանում էր դիմավորելու Հայաստան եկող գնացքին։ Նա նշել է, որ 15 վագոն հացահատիկով է բռնված գնացքը, որը կազմում է շուրջ 1000 տոննա։ Հրդեհ է բռնկվել Կոմիտասի Երևան Սիթիում, այս մասին հայտնել են ներքին գործերի նախարարությունից։ Նոյեմբերի 6-ին ժամը 11:08-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ Երևանի Կոմիտասի Պողոտայի սննդի կետերից մեկում հրդեհ է բռնկվել։ Հրդեհի բարդության 1B սկանչով դեպքի վայր են մեկնել ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության հրշեջ փրկարարական ջոկատներից 4 մարտական հաշվարկ եւ 1 ավտոսանդուղք։ Պարզվել է հրդեհը բռնկվել է Երևան Սիթի խանութների ցանցի Կոմիտասի Պողոտայի մասնաճյուղում, որտեղ տեղակայված են նաև սննդի այլ կետեր եւս։ Այսօր հրդեհ է բռնկվել նաև Թումանյան փողոցի սննդի կետերից մեկում, դեպքի վայր է մեկնել փրկարար ծառայության ջոկատից 2 մարտական հաշվարկ եւ 1 ավտոսանդուղք։ Այսօր ժամը 10:58-ին ահազանգ է ստացվել, որ Թումանյան փողոցի սննդի կետերից մեկում հրդեհ է բռնկվել։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 11:31-ին։
Բելարուսի հետ սահմանը պետք է վերաբացվի Մաքսանենք օդապարիկների խնդրի լուծումից հետո, այս մասին հայտարարել է Լիտվայի Սեյմի խոսնակ Յուոզաս Օլեկասը։ Մենք դեռ ուզում ենք, որ կյանքը շարունակվի եւ որ սահմանները մի օր կրկին բացվեն, ասել է պաշտոնյան։ Օլեկասը նշել է, որ սահմանի փակ լինելը մարդկանց խանգարում է բնականon կյանքով ապրելուն։ Ուկրաինայի հակամարտության հովանավորումը վտանգավոր ուղղություն է Եվրոպայի համար։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Ֆինլանդիայի Ազատության դաշինք ազգային պահպանողական կուսակցության անդամ Արմանդ Մեման։ Նա հիշեցրել է, որ Եվրամիությունը հավանություն է տվել Ուկրաինային 1.8 միլիարդ եվրոյի հատկացմանը։ Բացի այդ, նրա խոսքով Եվրոպան զգալի միջոցներ ներդրում լայնամասշտաբ հակամարտության նախապատրաստման համար, իսկ վերազինման համար, ինչպես սպասվում է, կծախսվի 6.8 տրիլիոն եվրո։ Ինչու է եվրոպական առաջնորդները շարունակում հովանավորել պատերազմը, որը շուտով կտարածվի Եվրամիության քաղաքներում, հարցրել է քաղաքական գործիչը։ Ուկրաինան ստացել է Միացյալ էքսպեդիցիոն կորպուսի Մեծ Բրիտանիայի գլխավորած ռազմական կոալիցիայի գործընկերոջ կարգավիճակ, որի մեջ մտնում են Հյուսիսային Եվրոպայի և Մերձբալթյան երկրները։ Այս մասին հայտնել է ֆրանսիական Le Monde թերթը։ Ուկրաինան կարող է հույս դնել եվրոպական ամենավճռական դաշնակիցների վրա և այս 10 երկրները ցույց են տալիս, որ մենք աջակցենք Ուկրաինային այնքան, որքան անհրաժեշտ կլինի, հայտարարել է Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարար Ջոն Հիլին։ Համապատասխան համաձայնագրի ստորագրումը տեղի է ունեցել Նորվեգիայի Բուդե քաղաքում կոալիցիայի երկրների պաշտպանության նախարարների հանդիպման ժամանակ, որին մասնակցել է նաև Ուկրաինայի պաշտպանության նախարար, նախկին վարչապետ Դենիս Շմիգալը։ Կան բազմաթիվ բազմազգ երկրներ, բայց ոչ մեկ այնքան եզակի չէ, որքան Ռուսաստանը, թե ինչու է կարևոր ամրապնդել միասնությունը եւ պետության բոլոր բնակիչների համար ընդհանուր ինքնությունը, ընդգծել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ազգամիջյան հարաբերությունների խորհրդի նիստում։ Շատ բազմազգ երկրներ կան, բայց Ռուսաստանի նման ոչ, նշել է Պուտինը։ Մենք ունենք եզակի երկիր, հետևաբար մենք պետք է ամեն ինչ անենք մեր համայնքը, մեր միասնությունը, մեր քաղաքացիական եւ ազգային ինքնությունը եւ հետևաբար մեր պետական եւ համառուսական ինքնությունը, մեր ռուսական ինքնությունը ամրապնդելու համար։ Եզրափակեց նախագահը, այս հիմքի վրա մենք պետք է ամրապնդենք մեր պետությունը, ամրապնդենք ռուսական ինքնությունը եւ ամրապնդենք ռուս ժողովրդին։ Սա է մեր խնդիրը։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հեռախոսազրույց է ունեցել Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչի հետ, քննարկելով Եվրոպական միությանը միանալու գործընթացը։ Այս մասին հայտնել է Զելենսկին իր Telegram-ի անալիքում։ Զրույցի ընթացքում կողմերը անդրադարձել են եվրոպական ինտեգրման ընթացիկ փուլին, ինչպես նաև երկու երկրների հարաբերությունների զարգացման հեռանկարներին։ Զելենսկին նշել է, որ Ուկրաինան բարձր է գնահատում Սերբիայի հետ երկխոսությունը եւ կարեւորում է նրա դիրքորոշումը տարածաշրջանային անվտանգության հարցերում։ Սերբական կողմը դեռևս պաշտոնական մեկնաբանություն չի տարածել, սակայն ըստ բրյուսելյան աղբյուրների քննարկման թեման եղել է նաև Բալկանների եւ Արևելյան Եվրոպայի երկրների եվրոպական ապագայի շուրջ համագործակցությունը։ Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Ցիարտոն հայտնել է երկրի պատրաստակամությունը Բուդապեշտում հյուրընկալելու Ռուսաստան-ԱՄՆ գագաթնաժողովը, եթե Մոսկվայի եւ Վաշինգտոնի նախապատրաստական աշխատանքները հաջող լինեն, հայտարարել է Հունգարիայի կառավարության խոսնակ Զոլտան Կովաչը։ Հոկտեմբերի 26-ին Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարեց, որ ռուս-ամերիկյան գագաթնաժողով անցկացնելու նախաձեռնությունը դեռևս գոյություն ունի, բայց նման բանակցությունները պետք է լավ նախապատրաստվեն։ Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարար Սերգեյ Ռյաբկովը նույնպես հայտարարեց, որ Ռուսաստանի համար կարևոր է պատրաստել Ռուսաստանի եւ ԱՄՆ նախագահներ Վլադիմիր Պուտինի եւ Դոնալդ Թրամփի միջև հնարավոր հանդիպման բովանդակությունը, որից հետո առաջնորդները կկարողանան որոշել նոր շփման ժամկետը եւ վայրը։ Հայաստանի ոստիկանության նախկին պետ Վլադիմիր Գասպարյանի թոքուտ Հայաստանի Հանրապետության կբռնագանձվի 35 միլիոն դրամ դատական ակտը մտել է օրինական ուժի մեջ։ 2020 թվականի հունիսի 1-ին Հայաստանի ոստիկանության նախկին պետ Վլադիմիր Գասպարյանին մեղադրանքեր է առաջադրվել 2 դրվագով։ 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, այն է առանձնապես խոշոր չափերով վատնում, եւ 308-րդ հոդվածի 2-րդ մասով, այն է լրացուցիչ հանգամանքներում պաշտոնեական լիազորությունները չարաշահելը, նշված հոդվածներով նախատեսված արարքներ կատարելու համար։
Փաշինյանի քաղաքականությունն ավելի աղետալի կլինի, եթե նրա քաղաքական ուժը վերընտրվի։ Այս մասին Եվրամեդիա 24-ի ստատուս քվո հաղորդաշրջանակներում հայտարարել է Շնորհապետական կուսակցության նախագահ Գուրգեն Սիմոնյանը։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը հետագից չունեցող քաղաքականություն է, անգամ կարելի է արդյոք դա համարել որպես քաղաքականություն, կդժվարանամ ասել։ Դրա հետևանքները եւ դրա աղետալի իրավիճակները կարող են անգամ աղետալի դառնալ Հայաստանի Հանրապետության համար։ Եվ իմ գնահատմամբ, եթե առավել եւս նրանց այս վերջին 7-րդ համաժողովի ընթացքում հրապարակած հռչակագրի կամ կետերը նկատի ունենալով, եթե մենք ամբողջ ժողովրդով չգիտակցենք, եթե քվեով օժտվեց Նիկոլ Փաշինյանի քաղաքական ուժը, ապա խիստ վտանգավոր հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի Հանրապետության ճակատագրի վրա։ Այս առումով ես կարծում եմ, որ նրանց քաղաքական կրավորական կեցվածքը եւ ոչ ճիշտ եւ պատշաճ ընտրված քաղաքական ուղղությունը ամենևին էլ չեն պատասխանում Հայաստանի Հանրապետության ազգային շահերի գլխավոր գոյութենական պահանջներին։ Ակնհայտ է, որ քաղաքական հետապնդումների մոլեգնող ալիքը բոլորին հասնում է։ Սերժ Սարգսյանն այս 7 տարիների ընթացքում, ինչպես իր կուսակից մյուս ընկերները, տարաբնույթ քաղաքական հետապնդումների եւ շինծուքրիական գործերի ու դատական նիստերի մեջ է։ Լրագրողների հետ զրույցում ասել է Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը։ Սա շարունակվելու է։ Նիկոլ Փաշինյանը զբաղված է քաղաքական մրցակիցներին տարաբնույթ պետական լծակներով իրավապահ համակարգը շահարկելով քաղաքականությունից դուրս թողնելու փորձերով, ասել է Աշոտյանը։ Նա կարծում է, թե Հայաստանում հակաժողովրդավարական զարգացումները կարելի է կանխել երկու մեխանիզմով։ Առաջինը Նիկոլ Փաշինյանի իշխանազրկումն է, իշխանափոխությունը, ինչն այս պահի դրությամբ չի ստացվում։ Ցավոք, ընդդիմադիր ուժերի մի զգալի մասն ավելի շատ մտածում է ընտրությունների կատեգորիայով, քան օր առաջ այդ խնդրին համատեղ ուժերով լուծում տալու հրամայականով։ Երկրորդը դրսի ճնշումներն են, որոնք չեն լինի, որովհետև ժողովրդավարության համար աշխարհով մեկ պայքարիստի անուն հանած Արևմուտքն առաջնորդվում է բացահայտ երկակի ստանդարտներով, եւ քանի որ Նիկոլ Փաշինյանը դրսում սպասարկում է իրենց համար համադրելի եւ ընդունելի շահեր, ներսում նրանք պատրաստ են ամեն ինչի դեմ աչք փակել, ասել է Արմեն Աշոտյանը։ Չինաստանը նոյեմբերի 10-ից սկսած 1 տարով կդադարեցնի ամերիկյան ապրանքների վրա լրացուցիչ 24% մաքսատուրքը։ Այս մասին հայտնել է Չինաստանի Ժողովրդական Հանրապետության ֆինանսների նախարարությունը։ Նշվում է, որ ամերիկյան ապրանքների վրա լրացուցիչ 10% մաքսատուրքը կմնա ուժի մեջ։ Փաստաթղթում ասվում է, որ սա կնպաստի Չինաստանի եւ ԱՄՆ-ի միջև առևտրատնտեսական հարաբերությունների առողջ եւ կայուն զարգացմանը եւ օգուտ կբերի երկու երկրների ժողովուրդներին։ Եթե Լիտվայի տարածքի վրայով ենթադրաբար Բելարուսից թռչող օդապարիկների հետ կապված խնդիրը վերջնականապես լուծվի, երկու երկրների միջև սահմանը կարող է վերաբացվել։ Այս մասին հայտարարել է Լիտվայի խորհրդարանի խոսնակ Յոուզաս Օլեկասը։ Ձեռնարկված միջոցները կունենան ազդեցություն, վերջին օրերին օդապարիկներ չեն եղել։ Անկախ Բելարուսի ռեժիմի արձագանքից մենք դեռ ցանկանում ենք, որ կյանքը շարունակվի եւ սահմանները մի օր վերաբացվեն, ընդգծել է Օլեկասը։ Արեգակի վրա 24 ժամվա ընթացքում տեղի ունեցել X մագնիտուդով երկրորդ բռնկումը հայտում է Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի տիեզերական հետազոտությունների ինստիտուտի արեգակտային աստղագիտության լաբորատորիան։ X1-2 մագնիտուդով եւս մեկ բռնկում տեղի ունեցել արեգակտային սկավառակի հենց եզրին, ասվում է հայտարարության մեջ։ Նրանք նաեւ պարզաբանել են, որ հնարավոր պսակային զանգվածային արտանետումը չի ազդի երկրի վրա։ Նախորդ համեմատելի հզորության բռնկումը տեղի ունեցել երեքշաբթի երեկոյան։ Ուկրաինան մարդկային ռեսուրսների պակասի պատճառով կներդնի ժամկետային զինվորական ծառայության համակարգ։ Իլրուման Ուկրաինայի զինված ուժերում գործող զորակոչի համակարգի հաղորդում է The New York Times-ը։ Ըստ թերթի, մինչև վերջերս ուկրաինացի զինծառայողները ծառայում են մշտական պայմանագրերով, որոշում է կայացվել հրաժարվել այս համակարգից, քանի որ այն համարվում է միակողմանի տոմս դեպի առաջնագիծ։ Ուկրաինայի պաշտպանության նախարար Դենիս Շմիգալը հայտարարել է նոր համակարգի համաձայն զինվորականները կկարողանան կնքել ժամկետային պայմանագրեր 1-ից 5 տարի ժամկետով։ Նա հավելել է, որ նոր զորակոչի համակարգը չի փոխարինի զորահավաքին, սակայն 2 կամ ավելի տարի ժամկետով պայմանագիր կնքած զինվորները կստանան 1 տարվա հետաձգում ապագա զորահավաքից դրա ժամկետը լրանալուց հետո։
Եղանակը առաջիկա օրերին հանրապետության տարածքում նոյեմբերի 6-ից 10-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հարավ-արևմտյանը 2-ից 5 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը նոյեմբերի 6-ից 9 աստիճանաբար կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Երևանում նոյեմբերի 6-ից 10-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։